Մազային իրադարձություններն ամփոփել է ու իմի բերել ֆորտունայի մոլորակ լրատվականը, մեր եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես Անուշը, Սարոնգի քորը, չաղ-չաղ թագավորը, Սև ու Կուլիկը, Շունն ու Կատուն ու էլի հերոսներ, այսուհետ Թումանյանի տուն-թանգարանի բակի անբաժան մասնիկները կլինեն։ Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը և Լորում Արսպետ Արթուր Նալբանդյանն աշխատանքային այցով եղել են Դսեղում, ծանոթացել ներկայացված աշխատանքներին ու գոհունակությամբ խոսել տեսանելի առաջընթացի մասին։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Աղջի, ոչ աղկա, լավ կրի, մտած իմի։ Գիքորը ոչ թե գնում, այլ գալիս է, Թումանյանի հերոսը վերադառնում է Դսեղ։ Ամենայն հայոց բանաստեղծի տուն-թանգարանի բակում է քանդակվում, ընդառաջ Թումանյանի 150-ամյակին։ Թումանյանի ստեղծագործություններից ինձ համար ամենահուզիչը Գիքորն էր, դրա համար որոշեցի Գիքորին քանդակեմ, Գիքորին ընտրեմ, բոլորին հասանելի լինի, թեկուզ առաջի հայացքից, թեկուզ երկար նայելուց, բայց իմաստը հասկանա, թե խեմ Գիքորին ընտրել, կամ խեմ հենց այս դրվագը ընտրել։ Նախարությունը Դսեղում թումանյանական թեմաներով քանդակների սիմպոզիում էր հայտարարել։ Ընտրվել են երիտասարդ քանդակագործների 12 էսքիզներ։ Քանդակագործները հանրապետության տարբեր մարզերից են ու Լեռնային Ղարաբաղից։ Կարմիր տուֆի 2 խորանարդ մետրանոց կտորներ ու մշակութային իրարանցում Թումանյանի Դսեղում։ Աշխատանքային եռուզերն արդեն 1 ամիս է ինչ իրականացվում է Գեղարվեստի պետական ակադեմիայի շրջանավարտների եւ ուսանողների կողմից։ Վերջիններից խոսքով սա բացառիկ հնարավորություն է, ասում են, մի կողմից սիրելի Թումանյանն է, ինչը պատիվ ու հպարտություն է, մյուսում նաև նոր աշխատանքային հնարավորությունները։ Սև ու Կուլիկ Հեքիաթից եմ ընտրել կերպարը, հայրիկն է, որ կանգնած է դրան մոտ, իր ուլիկների համար երգում ու կաթավերում, այդ է սրանը, մեզ ձերկբերում այմ համար ես շատ մեծ։ Լոռու Մարզպետն ուղեկցում է նախարար Ամիրյանին, զրուցում են քանդակագործների հետ, խոսում ընտրված հերոսներից ու Թումանյանի ստեղծագործություններից, քանդակագործներն էլ կես կատակ, կես լուրջ կարևոր հայտարարություն են անում Դսեղի փոքրիկներն իրենց խոստացել են քանդակագործ դառնալ ու իրենց աշխատանքներում ներկայացնել համագյուղացուն ու մեծ բանաստեղծին։ Թումանյանի տուն-թանգարանի փողոցում նրա ստեղծագործությունների հերոսներն են Անուշը, Խոսող ձուկը, Շունն ու Կատուն, Սև ու Կուլիկը եւ այլն, իսկ գյուղ տանող ճանապարհին Դսեղի հյուրերին շուտ կդիմավորի այս քանդակը։ Անուշը, ով ծարավ անցորդին, կուժով ջուր կառաջարկի, քանդակի հեղինակն էլ Լորեցի է։ Երկրորդ կուժը, որ քանդակված է, այդտեղից պետք է ջուր գնա, ինքը շատ տրվան պետք է դառնա, իսկ երկրորդ կուժը, քանի որ ոնց նկատում ենք, ինքը բռնած է մատների ծայրերով, դրանով փորձել եմ ցույց տալ այդ քժի դատարկ վիճակը, թեթևությունը, որ ինչքան է թեթև, որ ինքը այդպես մատերով բռնած բերում է, ու դատարկ կուժը իհարկե ինքը ասենք գնաց էլ աջրի, բայց իմաստը իր աջրի գնալը չի ելել ու այդպես դատարկ կժով էլ հետա գալիս։ Փորձել եմ նաև դեմքին տալ այն տպավորությունը, ինքը որ նայում եք, ասենք այդքան էլ ուրախ չի ինքը, քանի որ ասենք իրան ինչ-ինչ առումներով ասենք թույլ տալուց չեն եղել, չէ՞, որ այդ սիրավեպնա թե ինչնա, այդ տխրությունն ու բանը փորձել եմ այդ ձևով արտահայտել քարի մեջ։ Խոսող ձուկ հեքիաթը Թումանյանի հեքիաթներից, որ լավություն արագացի ջուրը, այս հեքիաթը ինձ շատ դուր եկավ, լավության մասին է, որ փորձեցի իմ պատկերացնելով այդ հեքիաթը փորձեմ քանդակի տեսքով ներկայացնել։ Նախարար Ամիրյանն ասում է, Թումանյանի Հոբելյանին ընդառաջ ենթակառուցվածքների բարեկարգում եւս նախատեսվում է նախարության կողմից, բարերար երաժիշտ Աշոտ Տիգրանյանի կողմից ներդրում է արվել 8 միլիոն դրամի։ Եթե նկատում եք, մենք ենթակառուցվածքների շինարարությունն ենք ավարտին հասցնում, իսկ դա հնարավորություն է զբոսաշրջիկին կամ Թումանյանի տուն-թանգարան այցելած մարդուն, այցելուին մի քիչ ավելի երկար պահել այստեղ, քան նախկինում էր։ Մարդիկ հնարավորություն են հանգստի կետում հանգստանալու, վերականգնելու իրենց ուժերը և մեկ անգամ ևս դիտելու այն էքսպոզիցիան, որ ցուցադրվում է այստեղ, և հայտնվելու ընդհանրապես թումանյանական աշխարհում։ Բանաստեղծի տուն-թանգարանի բակում նաև փայտե քանդակներ են, որտեղ ևս Թումանյանի հերոսներն են ներկայացված Քաչ Նազարից մինչև Ծիտը։ Քանդակների ստեղծման համար մշակույթի նախարարությունը 12 միլիոն դրամի ներդրում է արել։ 20 միլիոն դրամ ներդրում
Եվ արդյունքում ունենք զբոսաշրջության համար շատ գեղեցիկ մի վայր, ավելի հարստացված, ավելի գեղեցկացված, նորացված և հարմարավետ պայմաններ ստեղծած այցելուների համար։ Կարծում եմ արժե տարեկան գոնե մեկ նման ծրագիր իրականության կյանքի կոչել։ Ըստ նախարար Ամիրյանի նախաձեռնությունը մի քանի նպատակ ունի. Զբոսաշրջիկին հրավիրել դստեղ ծանոթացնել Թումանյանի աշխարհին ու որքան հնարավոր է նրա գյուղը դարձնել գրավիչ, զբոսաշրջիկին էլ երկար պահել դստեղում։ Կավելացնի տուրիստների քանակը։ Այցելուները հիմնականում մեր ներքին տուրիզմի զարգացմանը կնպաստի, որովհետև մենք շատ լավ գիտակցում ենք, որ հիմնականում այս գյուղ այցելում են մեր դպրոցահասակ երեխաները, ինչու չէ նաև մեր արտասահմանի ժամանած հայազգի մեր հայորդիները, ովքեր լինելով հայ, իրենց պարտն են համարում անպայման այցելել դսեղ Հովհաննես Թումանյանի տուն-թանգարան։ Իսկ նմանատիպ միջոցառումներով, սիմպոզիումներով, նաև ցուցահանդեսներով բնականաբար այցելությունների քանակը էլ ավելի կավելացնի և դսեղը հայտնի կդառնա բոլորի համար։ Թումանյանական ստեղծագործությունների հերոսների քանդակներն ավարտուն տեսք կունենան հուլիսի 26-ին ու կմնան դսեղում։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, դսեղ։ Կանք Մարս կենտրոն Լոռու Մարսպետարանում հերթական աշխատանքային խորհրդակցությունն է տեղի ունեցել։ Մարսպետ Նալբանդյանը պատմել է Հոլանդիա կատարած աշխատանքային այցի, իսկ աշխատակազմի ղեկավարը Վրաստան այցելության մանրամասները։ Դրանք տեսանյութում են։ Մարզի ղեկավարը նախանդրադարձավ հուլիսի 11-ից 15-ը Նիդերլանդներ կատարած ճանաչողական այցին։ Պատվիրակությունը Հոլանդիայի մեկնել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանի գլխավորությամբ։ Այցի ընթացքում Հայաստանի պատվիրակությանը ներկայացվել է Նիդերլանդներում տարածքային զարգացումը, մասնավորապես գյուղատնտեսության, ջրային ռեսուրսների կառավարման, փոքր և միջին ձեռնարկության զարգացման ու տուրիզմի փորձը, որը օգտակար և կիրառելի կլինի նաև Հայաստանի Հանրապետության համար։ Իրականացնում։ Այս առումով ամբողջ աշխարհում օրինակելի են և Հոլանդիայի մասնագետները գրեթե ծրագրեր են իրականացնում ամբողջ աշխարհում ջրային ռեսուրսների կառավարման մասին։ Նախորդ շաբաթ կատարած աշխատանքների մասին զեկուցեց Մարսպետի տեղակալ Արսեն Դարփինյանը։ Մարսպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյան ու ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Սասուն Խաչումյանն աշխատանքային նախորդ շաբաթն անցկացրել Վրաստանում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ու ՅՈՒՆԻՍԵՖ-ի ներկայացուցիչների հետ միասին ծանոթացել առանց ծնողական խնամքի մնացած երեխաների խնամքի կազմակերպման ուղղությամբ իրականացվող ծրագրին։ Սարգսյանը զեկուցում է աշխատանքային այց ու նշում, որ վրացական փորձը բավականին ուսանելի է։ Միայն Թբիլիսի տարածաշրջանում եղանք, այն 48 փոքր տնօրեն են Վրաստանի ամբողջ տարածքում, նույնիսկ շրջաններ չգնացին Երևանյան Թբիլիսիում, ուտերը ոչ ոչ փոքր տներ, փոքր դպրոց, այնպես ոչ, փոքր ամեն մի տանը քան երեխա, 10 երեխա մաքսիմում, ամեն մի տանը շուրջ 342 երեխա, 45 կտրվում, մի հատ որն էլ է դա իրեն արդարացնում այդ է չէ։ Աշխատանքային խորհրդակցության հաջորդ օրակարգային հարցը վերաբերում էր վարչապետի Լոռի կատարած այցում հնչած հանձնարարականներին։ Հանձնարարականների կատարման ընթացքի վերաբերյալ զեկուցեցին Մարսպետի տեղակալ Հովհաննես Թաթևոսյանը, Մարսպետանի կրթության, մշակույթի և սպորտի, առողջապահության և սոցիալական ապահովության քաղաքաշինության վարչության պատասխանատու անձիկ, նաև Մարսպետի խորհրդական Լևոն Ասլանյան ու զարգացման ծրագրերի և ելույթյան բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը։ Վերջինս խոսեց նաև կառավարության ներդրումային ծրագրերի մասին։ Առանձին կետով էլ քննարկվեց Վանաձորի ճանապարհաշինության Մարսպետը քաղաքաշինության վարչության պետին հանձնարարեց հնարավորության դեպքում անել ամեն ինչ Վանաձորցում բարեկարգ ճանապարհներ հանձնելու համար ժամ առաջ։ Վանաձորը չի ծեմենք, չէ՞։ Օրեն օգոստոս երբ է։ Օրեն չի տա։ Ես Հանը ջան մի հատ ինձ ասեք, օրեն քեզ երբ է թույլ տա։ Օրեն քեզ։ Հանը գնացիք խնդրեցիք այդ փողի համար։ Այդ հիմա փողը կա։ Լևոնը ջան, որսեթե բացելուց հետո երրորդ ժամքի այդ հարկային դժության հետ ճշտումը միշտ չի գալի։ Եթե շատ օրեն բացել եք նախորդ, ահա նախորդ երկուշաբաթ երրորդ ժամկետը նորան լրացել, ասել մի շաբաթ հետո գալիս է 10 օրյա անգործության ժամկետ, որ իրանք չունենք այդ մարդու պայմանագիր կնքելու։ Հիմա 10-րդ օրը լրացում է, եթե չեմ սխալվում, այս ամսի 5-րդ թե 4-րդ օրը այս շաբաթ բանի Տաշիրի և Տաշիրի և Ստեփանավանի պայմանագրերը երկրորդ մրցույթի
Օրը ամսի 20-ն է, մենք մենը 20-ին իրավունք ունենք պայմանագրի, կնքենք ու սկսենք։ Նախագիծը պետք է լինի, որ մենք էլ ասենք կառավարությանը, նախագիծը 292 միլիոն դրամ ասենք, թե իրանք էլ այդ գումարը հատկացնեն։ Հիմա ուզում եմ հասկանալ, մենք երբ պատրաստի կունենանք նախագիծը։ Ես մի հատ խոսամ նախագծողներ, ձեզ սորով ավերջին հստակ թիվը։ Արմեն ջան, եթե մտածում դիտեն նախագծողների հետ Երևանից են, Կրասնադարից են, որը։ Ահա, այդ հավասար։ Եթե մենք գիտենք, որ այդ մարդիկի վիճակը երեք օրման է ու այս 10 օրյա ժամկետում քննիներ չի առաջանալու, այլ մարդ ներքին կարգով ասեք թողանը սկսեն։ Մենք էլ որ փողոցներն արվել։ Դե մենք ասացինք ոչ։ Մի օրն էլ մեզ համար մեծ նշանակություն։ Մեծ մասը բանաձորցիների համար անկեղծ, այդ մի օրն էլ մեծ նշանակություն։ Ավտոյի ես նա հասկանում եմ, ներս ջան, դուք գիտեք, որ ուղղակի օրենքի դեպքը որ չեն կարող խախտել։ Մեզ դուր չեք տալի։ Արմեն Ջանարդյանը ներկայացրեց նաև մարզում իրականացվող հրատապ ծրագրերի ընթացքը։ Վերջինս նշեց, որ աշխատանքներն ընթացքի մեջ են ու մարզպետի հանձնարությամբ դրանց որակը խստորեն վերահսկվում է։ Խորհրդակցությանը եղան նաև այլ զեկույցներ, հնչեցին նաև այլ հանձնարականներ։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Վանաձորի քաղաքապետարանում ստեղծված նոր համակարգի մասին, որը իրենից ենթադրում է քաղաքացիների սպասարկման բոլորովին նոր և արդյունավետ մոտեցում։ Մեկ պատուհանի սկզբունքով Հերմինե Յավարյանի տեսանյութը։ Հաճախ ստացվում է այնպես, որ քաղաքացին հայտնում է 4-րդ հարկում, բայց իր հարցի լուծումը պետք է գտնի 3-րդ հարկում։ Հետաքրքրող հարցերով քաղաքապետարանի շենքի հարկերում թափառելու ու համապատասխան աշխատասենյակը գտնելու համար տարբեր դռներ թակելու անխուսափելիություն այլևս չի լինի։ Վանաձորի քաղաքապետարանն անցում է կատարում մեկ պատուհանի սկզբունքին։ Հիմնականում ընդհանուր սպասարկման մեկ պատուհանի սկզբունքով կհապարեցակեց այդ ժամանակ, երբ հասկացանք, որ քաղաքացիներին ավելի որակյալ ծառայություն պետք է մատուցվի։ Ուսումնասիրելով տարբեր քաղաքների փորձը, Վանաձորի քաղաքապետարանը դիմեց դոնոր կազմակերպությունների, արձագանքեց GIZ-ը, որը նմանատիպ համայնքային գրասենյակների ստեղծման աջակցել էր մոտ 1 տասնյակ խոշորացվող համայնքներում։ Երկար բանակցություններից հետո, հաշվի առնելով բնակչության թվականակը և գնահատելով մատուցվող բազմազան ծառայությունների մեկտեղման կարիքը, համաձայնեցին քաղաքացիների աջակցման գրասենյակ ստեղծել նաև Լոռու մարզ կենտրոնում։ Այն կգործի Վանաձորի քաղաքապետարանի առաջին հարկում և կբացառի փաստաթղթային քաշքշուկները, կոռուպցիոն ռիսկերը և մի շարք այլ խնդիրներ, որոնց մինչ այժմ բախվել են քաղաքացիները։ Շատ կարևոր կողմը այս ամենի, որ ես միշտ բոլորի ուշադրությունը ուզում եմ հրավիրել դրա վրա, կայանում է նրանում, որ մեր բնակիչը որոշում կայացնող պաշտոնյայի հետ չի առերեսվի, չի շփվի։ Դրանով մենք կնվազեցնենք նաև որոշակի կոռուպցիոն ռիսկերի մակարդակը, արդյունքում կունենանք իմ կարծիքով քաղաքակիրթ և միջազգային ստանդարտներին համապատասխան ծառայությունների մատուցման որակ։ Ծրագրի իրականացման համար GIZ-ը համայնքներին հատկացնում է 20,000 եվրո, Վանաձորին կհատկացվի 24,000։ Քաղաքի ավական ու օրակարգում քննարկվեց և հաստատվեց համայնքի կողմից համաֆինանսավորման հատկացվող 20%-ին համարժեք 2,370,000 դրամ գումարի տրամադրումը։ GIZ-ը կհոգա նաև տեխնիկական հագեցվածության, համալիր կենտրոնի վերանորոգման և ներքին գահավորանքի հարցերը։ Պետք է օգտվեմ առիթի ձեր շնորհակալություն հայտնեմ այդ կազմակերպությանը, որովհետև շատ արագ արձագանքել են մեր խնդրանքին, դիմումին, միջամտությանը, իրենց, այսպես ասած, օրակարգային ծրագրերից շեղվել է։ Վանաձորի գրասենյակը նախատեսված չի եղել։ Համակարգչային տեխնիկան հիմնական տրամադրում են անվճար նվիրատվության կարգով է, այսպես ասած, տրամադրվում ծրագրի շրջանակներում, մենք կտեղ ներդրում չունենք։ Ճիշտ ասած, այս փուլում, այդ քննարկման մեջ ենք գտնվում, սկզբնական նախատեսել են 6 համակարգիչ, ուղղակի անընդհատ նշում ենք, որ 10 աշխատողի համար 6 համակարգիչը մի քիչ քիչ է, բայց ի պատիվ իրենց պետք է ասեմ, որ նաև նախատեսել են մեծ հզոր սերվեր, որը որ մեր տեխնիկական խնդիրներին հիմնական կապած սերվերի գործունեության հետ այդ խնդիրները նաև կլուծվեն,
printer-ներ կլինեն, սկաներներ կունենանք։ Աշխատագիտների տեղաբաշխումից մինչև սպասասրահ ու վճարային տերմինալներ ամեն ինչ հաշվի է առնված։ Անկան Վանաձորի քաղաքապետարանի շենքի հարինգ ՍՊ-ին հատկացված տարածքի մոտ 80 քառակուսի մետր մակերեսի վրա ստեղծվելիք կենտրոնի գունային գամանե քաղաքի խորհրդին ու զինանշանի գույնին համապատասխանելու։ Կանաչ քաղաքը կունենա կանաչ երանգով սպասարկման կենտրոն։ Նախատեսված է այնպես, որ ծառայությունները մատուցվեն հարմարավետ եւ հաճելի պայմաններում, ասում է Արթուր Օհանյանը։ Նոր ստորաբաժանում հաստիկներ կամ աշխատավարձերի նոր ծախսեր չեն առաջանա։ Գործառույթների հստակեցմամբ այնտեղ կաշխատեն համայնքապետարանի բաժինների աշխատակիցներ։ Կառուցվածքային փոփոխություն իրականացրեցինք, որպեսզի համայնքապետարանի աշխատակազմը ավելի օպտիմալ եւ արդյունավետ գործի եւ իհարկե այդ գրասենյակի գործունեության հետ էլ նաեւ կապված դա, մենք այլ ճանապարհով գնացինք, որպեսզի նախ եւ առաջ ավելի բերը չծանրացնենք մեր բյուջեի վրա, մեր տարբեր բաժիններից, ստորաբաժանումներից աշխատակիցներ կառանձնացվեն, ելնելով իրենց մասնագիտական հմտություններից, ելնելով իրենց մարդկային որակներից, նաեւ որովհետեւ այդ գրասենյակում հիմնականում աշխատելու են մարդիկ, որոնք դիմավորելու են եւ հիմնական շփման մեջ են մտնելու բնակիչների հետ, դրա համար նաեւ մարդկային որակներն են հաշվի առնվելու։ Ծրագրային փաստաթղթաշրջան առության ամենից շատ դիմում ստացող բաժինների եւ իրականացրած մշտադիտարկման արդյունքում որոշակիորեն հստակեցվել է սպասարկման գրասենյակի կազմը։ Ծրագիրը նախատեսում է նաև ֆինանսական համակարգի, էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության եւ տեխնիկական հմտությունների վերապատրաստում։ Ներկայացվել է տարբեր բաժինների 20 աշխատակցի թեկնածություն, սակայն կենտրոնում կաշխատեն միայն 10-ը։ Հիմնականը մոտավորապես մի 40%-ը դա մեր եկամուտների հավաքագրման առևտրի եւ տրանսպորտի համակարգող բաժնի մասնակիցներն են, որոնք հիմնականում առևտրի գույքահարկի տրանսպորտի հարցերով են զբաղվում, մեր բնակության մեծ մասը վերլուծությունների արդյունքում հասկանալի դարձավ, որ դիմում են նմանատիպ հարցերով։ Մեր քարտուղարության, տեղեկատվության եւ աշխատանքի բաժնից 3 մասնագետ ըստ էության քիչն են, ճարտարապետության բաժնից մի մարդ կունենանք, կոմունալից կարող է լինել, կարող է այնպես ստացվել, որ մենք օրինակ յուրաքանչյուր ամիսը մի օր կամ երկու օր տրամադրենք, նաև որ մեր իրավաբանական բաժնից մասնագետներ իջնեն, անվճար մեր բնակչությանը իրավաբանական խորհրդատվություն տրամադրեն։ Հանրային կապերի եւ լրատվության բաժնից, նոր ստեղծված բաժնից մասնագետ քիչնի, որը հիմնականում զբաղվի քաղաքապետի մոտ քաղաքացիների ընդունելության կազմակերպմամբ եւ գրանցմամբ։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակների աշխատանքին առավել հանգամանալի ծանոթանալու եւ միջազգային փորձն ուսումնասիրելու նպատակով քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարն ապրիլ ամսին հայկական պատվիրակության հետ գործողվել էր Ուկրաինա։ Պատվիրակությունն առանձնացրել է ամենից կիրառելի փորձը։ Արդյունքում մենք կունենանք փաստաթղթերի ձևաչափեր, որոնք որ համատարած կօգտագործվեն ամբողջ Հայաստանում։ Մեր բնակիչը, որը կդիմի քաղաքացիների սպասարկման գրասենյակ, համապատասխանաբար ըստ գործի էության կստանա մի ձևաչափ, որը որ կլրացնի եւ այդ ձևաչափը կկիրառվի բոլոր քաղաքացիների սպասարկման գրասենյակներում հանրապետության։ Ծրագրային աշխատանքները մեկնարկել են տարեսկզբից, ապարտին կհասցվեն մինչև հոկտեմբեր ամիս, իսկ արդեն 2018 թվականին վանաձորցիներն ու հարակից համայնքների բնակիչները կարձանագրեն ծառայությունների մատուցման նոր որակ։ Հոկտեմբերին մենք կունենանք արդեն սպասարկման գրասենյակի բացման առաջություն եւ մի 2-3 ամսվա ընթացքում էլ մենք կշտկենք այն պրոբլեմատիկ խնդիրները, փորձի վրա պետք է որոշակի բաներ ընկալենք եւ այսպես ասեմ 18 թվականից մենք արդեն կունենանք ամբողջովին գործող համակարգ գրասենյակ, որը որ կհեշտացնի մեր բնակչության, նաեւ դուք նշեցիք այդ հաշմանդամություն ունեցող անձանց հարցը, հա մենք թե քա հարթակ ունենք առաջի
հարկ բարձրացող, բայց առաջի հարկից երկրորդ, երրորդ, չորրորդ հարկեր բարձրացող համապատասխան հնարավորություններ չունենք հաշմանդամներին մուտք գործել և իրենց խնդիրները բարձրաձայնել։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակում այդ հնարավորությունները կստեղծվեն և մեր բնակչության բոլոր սեգմենտի ներկայացուցիչները կարող են իրենց հարցերը բարձրացնել։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Ազգային փոքրամասնություններով բնակեցված Լերմոնտովո համայնքում 1990 թվականից մանկապարտեզ չկա։ Հայաստանի տնտեսական զարգացման հիմնադրամը նոր մանկապարտեզ է նվիրել համայնքին, այն կծառայի ավելի քան 247 երեխայի։ Այս մանկապարտեզը նախնական կրթություն կտա նաև անտարաշենցի փոքրիկներին։ Լերմոնտովո համայնքն է հիմնադրվել 1849 Ռուսաստանի Տամբովի մարզից եկած մոլոկանների կողմից։ Մարզկենտրոնից 11 կիլոմետր հեռավորության վրա գտնվող համայնքում 1013 մարդ է ապրում։ 27 տարի համայնքում նախակրթարան չի գործել։ Շան Նախաչատրյանը հարս է եկել համայնք երկու փոքրիկ երեխա ունի, որոնց համար, ինչպես ինքն է ասում, բախտը ժպտացել է, որովհետև կարող են ստանալ նախադպրոցական գիտելիքներ, ինչից այս համայնքի բնակիչները վաղուց զրկված էին։ Առաջի հերթին իր համար կարևոր է շրջապատում իրեն պահելու և կսովորի դպրոցի համար տարեր, լավ բաներ կսովորի ինձ թվում է, բայց բան չի սովորի հաստատ մանկապարտեզից։ Նախ և առաջ երեխեքը, որ դաստիարակված լինեն, շրջապատում ենք դրսևորեն և մեկը իրանց համար, որ ընկերներ ձեռք բերեն, դպրոցում էլ լավ պետք։ Սովետական տարիների ժամանակ աԵղել մանկապարտեզ, 90 թվականից չի գործել, այնա վերանորոգել ենք, հա, շատ լավ մանկապարտեզա, հա, նոր տիպային։ Ընկերուհիներ ունենալու այս փոքրիկի ցանկությունը կիրականանա շատ շուտով, քանի որ համայնքի միակ մանկապարտեզի կարմիր ժապավենը կտրվում է, իր հետ բացելով նախակրթարանի դռները ոչ միայն Լերմոնտովո համայնքի, նաև հարևան անտարաշենցի փոքրիկների համար։ Վերակառուցման ծրագիրն իրականություն է դարձել Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի կողմից համաշխարհային բանկի ֆինանսական աջակցությամբ։ Հիմնադրամի գործադիր տնօրենի խոսքով հիմնական չափորոշիչների սանդղակում համայնքների համաչափ զարգացումն է և առաջնահերթությունը տրվում է խոցելի համայնքների։ Հանրապետության նախագահի մոտ քննարկվել է մարզի առաջնահերթ խնդիրները մարզպետի ներկայությամբ և մասնավորապես այս մանկապարտեզը նույնպես ներկայացվել է որպես կարևոր ծրագիր։ Նախագահի մոտ հաստատեցինք ընդհանուր մարզի ծրագիրը և դրանից հետո ճանչի կոչվեց։ Խնդիր կար այստեղ համաֆինանսավորման, չնայած համայնքները մեզ մոտ պետք է ներդրում կատարեն։ Այս համայնքը բավական խիստ խոցելի համայնք է և պետք է 4%-ի չափով ծրագրի արժեքի պետք է համայնքը տրամադրել, բայց համայնքը շատ աղքատ է և Հայրենիք միությունը պատրաստակամություն հայտնեց աջակցի իհարկե Սեփու Սրբազանդեր խնդրել իրենց, բայց ծրագիրը այսպես կյանքի կոչվեց։ Փոքրիկների նախադպրոցական ուսման ու դասիրակելուն ուղված կառույցի վերակառուցման արժեքը կազմել է 68 միլիոն դրամ։ Աջակցություն ցուցաբերած ամերիկահայերի Հայրենիք միության անդամ Պարունակ Չիլիկյանն ապրում է Լոս Անջելեսում, ասում է նման կառույցի ստեղծման համար օգտակար լինելը որպես օգնություն չդիտվի, այլ պարտականություն Հայրենիքի առջև։ Ամերիկայի մեջ անգամ ասենք մանկաբարձ չտեսա, շատ աղբոր է, ուսամ, որ կյուղաբետին և դնորոնիին միջացավ, ասիկա բահվի, պամը բադային է, թող շտկեն, չսպասեմ, որ ալ ուսպրիկեն բիդիկան, անոնք բիդին, անիկա չնեն, հաջեցեք, պլիս, հաջեցեք, թուք ծերկեն եգած դվեք, ըրեք։ Մարզի ղեկավարի անունից կարևոր նախաձեռնությունը ողջունեց և աջակցող կառույցների երախտագիտություն հայտնեց փողմարզպետ Դարփինյանը։ Մեր ազգային փոքրամասնություն ունեցող համայնքները նույնպես մեր իշխանությունների մարզպետի ուշադրության կենտրոնում են և բազմաթիվ խնդիրներից, խնդրանքներից հետո, ծրագիրը ներկայացնելուց հետո մեր կառավարությունը նախագահի գլխավորությամբ, այս նախագահի նախագիծն է նաև, և ծրագիրը կյանքի կոչվեց, փառք Աստծո, մենք ունենք մեր սփյուռքահայ լավ բարերարներ, ունենք համաշխարհային բանկ, որի հետ լավ համագործակցում ենք, և ծրագիրը կյանքի կոչվեց, այնպես որ այսօր համարում եմ մեր մարզի համար տոնական օր։ Միջոցառման հանդիսավոր բացման իրօրնության խոսքը հղեց գուգարած թեմի առաջնորդը միասնական աղոթքից հետո ներկաները հնարավորություն ունեցան ծանոթանալու ստեղծված պայմաններին։ Մանկապարտեզը նախատեսված է 25 երեխայի համար, նորաբաց մանկապարտեզը կունենա 8 մշտական աշխատատեղ։ Շատ ուրախ եմ, որ համայնքում վերակառուցվեց մանկապարտեզ և ես խոստանում եմ, որ մենք մեր անձնակազմը այնպես է անելու, որ մեր երեխաները լինեն երջանիկ, միշտ չպտան
Եվ սա իմ առաջին աշխատանքն է, շատ ուրախ եմ, որ երեխաների հետ պետք է շփվենք, աշխատենք։ Նորակառույց մանկապարտեզն ունի գույք, երկհարկանի մանկական մահճակալներ, գրասեղաններ, մանկական սեղանաթոռներ ու զգեստապահարաններ, նաև խաղալիքների պահարաններ ու բոլոր անհրաժեշտ պայմանները նախադպրոցական գիտելիքներով զինվելու համար։ Երկհարկանի քարե պատերով 102 քառակուսի մետր մակերեսով շենքը զինված է նաև սեյսմիկ պաշտպանությամբ։ Եղել է քառուքան շենք, կառուցել ենք կողքից կառույց, ամրապնդման աշխատանքներ են կատարվել, լրիվ նորմաններին համապատասխան, սկսած ջեռացումից, վերջացած տանիքը արևային համակարգա տեղադրվել, դարելա միած գեղեցիկու նորմաններին համապատասխանող։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի գործադիր տնօրենը նշեց նաև, որ այս մանկապարտեզի շահագործմամբ մարզում ներդրումները չեն ավարտվում։ Եթե թվերով, ապա մի քանի միլիոն դոլարի ներդրումներ են արվելու լորիում։ Միայն առաջիկա 1-1.5 տարում մինչև 5 միլիոնի։ Հիմնադրամը ոչ միայն սոցիալական ենթակառուցվածքների ծրագրեր է իրականացնում, նաև զբոսաշրջության զարգացման ծրագրով ներդրումներ կարվի։ Կա նաև համայնքների տնտեսական զարգացման ծրագիր, որը շուտով պետական աջակցությամբ կսկսվի նաև լորում ազում, իսկ մինչ այդ Լերմոնտովոյ մանկապարտեզի սաները ծանոթանում են իրենց համար ստեղծված միջավայրին։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Լերմոնտովո։ Հուլիսի 17-ին ժամը 15:20-ի սահմաններում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Լոռու մարզային փրկարարական վարչությունը հասանելի է ստացվել, որ շնող գյուղում հոսող գետում քաղաքացիներ են գտնվում, նրանց պետք է փրկարարների օգնությունը։ Տեղում պարզվել է, որ դեպետ գետում լողալիս են եղել մայր ու աղջիկ, երբ ջրի խորության ու վարարման հետևանքով մայրը գետի ջրերում կորել է, իսկ աղջիկը մեծ դժվարությամբ կարողացել է դուրս գալ գետից։ Մինչ փրկարարների ժամանումը քաղաքացիները սկսել են որոնել կնոջս նախնական տեղեկությունների, սակայն նա ջրահեղձ է եղել։ Մոտավորապես ժամը 3:30-ի սահմաններում Լոռու մարզային փրկարարական վարչությունից ահազանգ է ստացվել Թումանյանի հրշեջ փրկարարական ջոկատ, որ շնողից քարկո պնգած հատվածում քաղաքացի է ընկել դեպետ գետը։ Դեպքի վայրը մեկնել 1 մարտական հաշվարկ։ Դեպքի վայրը ժամանել նաև ոստիկանության Լոռու մարզային վարչության օպերատիվ խումբը, ոստիկանությունը պարզում է աղջկա և մոր ինքնությունը։ Նախնական տվյալներով մայրը 80-ամյա Ռոզա Վերմիշյանն է, աղջիկը 58-ամյա Սետա Վարդանյանը։ Փաստի առթիվ ոստիկանության Թումանյանի բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Դեպքի մասին տեղեկությունը փոխանցվել է Հայաստանի քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչություն։ Հուլիսի 18-ի առավոտյան Լոռու մարզային փրկարարական վարչության Թումանյանի փրկարարները Այրում գյուղի վարչական տարածքով հոսող դեպետ գետում հայտնաբերել են ջրահեղձ եղած կնոջ դի։ Ոստիկաններն ու քննիչները կասկածներ ունեն, որ հայտնաբերված ջրահեղձ եղած կինը 3 իր աղջկա հետ գետն ընկած 80-ամյա Ռոզա Վերմիշյանն է, ում որոնողական աշխատանքները շարունակվել են մինչև կեսգիշեր։ Դեպքի վայրը հրավիրվել Ռոզա Վերմիշյանի աղջիկը, որպեսզի կատարվի դիակի ճանաչում։ Գոհար Մովսիսյան, Էդվարդ Արզումանյան, Մոլորակ։ Ամառային արևնեշ թե անձրևնեշ, բոլոր նորություններին տեղյակ է իմ գործընկերուհի Անի Անդրեասյանը։ Կարճատև դադարից հետո հետևեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ մեր լրազամբյուղն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ու մաղթում խաղաղություն։ Եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հուլիսի 19-23-ը Հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը 19 կբարձրանա ևս 1-ից 2 աստիճանով, այնուհետև էապես չի փոխվի։ Այժմ եղանակը Լոռու մարզում ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի 16-ից 23 աստիճան տաքություն։ Առավոտյան թեթև անբավարարությունից հետո ամբողջ օրը արևը կհուրախացնի իր ջերմությամբ։ Ալավերդիում կգրանցվի 19-ից 29 աստիճան տաքություն։ Եվ առանց տեղումների ջերմ եղանակ։ Սպիտակում սպասվում է գիշերը 15, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Միայն կեսօրին սպասվում է թեթև անբավարարություն, կլինի նաև անձրևի հավանականություն։ Ստեփանավանում կդիտվի 15-ից 24 աստիճան տաքություն։ Արևային պայծառ եղանակը միայն կեսօրին փոքրինչ կփոխվի արևը ծածկող թեթև ամպերով։
Վանաձորում կգրանցվի բարձր ջերմաստիճան 19-ից մինչև 26 աստիճան տաքություն։ Վաղարավոտից արևը կջերմացնի, բայց կեսօրից հետո սպասվում է թեթև անպամածություն և կա անձրևի հավանականություն։ Երևանում կպահպանվի 24-ից մինչև 37 աստիճան տաքություն։ Շոգ օրն ու օրվա տապը երեկոյան կմեղմացվի անպամածությամբ և հնարավոր թեթև անձրևով։ Մինչ Ճապոնիայում կառուցում են ջրային արևային էլեկտրոկայան, Չինաստանում աշխատում են դիզայնի ուղղությամբ, բացելով աշխարհում ամենագեղեցիկ արևային էլեկտրոկայանը։ Տարբեր գույների մարտկոցները ձևավորում են պանդայի տեսք, որն ամբողջությամբ երևում է թռչնի թռիչքի բարձրությունից։ Աշխատանքային ռեժիմում համակարգը կարող է արտադրել 3.2 միլիարդ կիլովատ էներգիա 1 ժամում։ Կարծում եմ, մի օր Հայաստանում նույնպես կսկսենք օգտագործել արևի էներգիան ավելի լայնամասշտաբ և արդյունավետ, քան ներկայումս։ Ցտեսություն։